Вол Радио. Христианское онлайн-радио. Интересные и актуальные программы. Христианская музыка и христианские исполнители. Вол Радио. В каждую минуту, на каждом месте. Здесь ты найдешь музыку, подходящую для себя. Подключайтесь. Բողջույն <tweets> սիրելի <g -2 -1> ռադիոլուսողներ, շատ ուրախ ենք, որ այս պահին դուք միացել եք մեզ, որովհետև որ մենք այսօր խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի մասին։ Մեր թեման ընտանիքն է, խոսելու ենք հաստատուն ընտանիք հիմնելու եւ ընտանեկան արժեքների մասին։ Այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք Կյանքի խոս եկեղեցու բանտերի ծառայության եւ վերականգնողական կենտրոնի ղեկավար Արթուր Սեթրակյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հյուրանցնելու համար։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ եմ, շնորհակալություն ն հավիրելու համար հավատում եմ հրաշալի ժամանակ ունենանք հրաշալի թեմա ու հավատում եմ շատ օգտակար կլինի մեզ բոլորիս համար Այո, իսկապես ընտանիքը մի բան է, որ աստված հենց առաջինն է պատվիրում, որ յուրախանչյունն ունենա ընտանիք եւ կազմի իր կյանքում մենակ չլինի։ Ա, Եվ այսպես սկսենք մեր հարցերից մենes ուղարկել են հետեւյալ հարցը աշխարհիկ տղայի կամ աղջկա հետ կարելի ամուսնանալ թե ոչ ինքը շատ հետաքրքիր հարց է շատ հետ շատերին հուզող հարց է գիտեք Ինպես չի որ աշխարհիկ տղաների հետ ամուսնանալ կամ աշխարհիկ աղջիկների հետ ամուսնանալը ունի ապագա, ունի այդ ընտանիքը ունի ապագա կամ չկա պոտենցիալ երջանկություն այտեղ։ Ուղղակի ես հավատում եմ, որ կան այդպիսի դեպքերն ու կլինենն էլ։ Ուղղակի Աստվածաշունչը մեզի շատ հետաքրի դեղ կա, որ զգուշացնում է երկրորդ օրնած 7-ի եը 3 4-ս, ասմա եւ նրանց այդ խնամություն չանեք, աղջիկատ նրա տղին չտաս եւ նրա աղջկան քո տղին չառնես։ Հիմա պատառը ոչ թե էստեղ աղջկան չտանք տղա ճառնե, ոչ թե պատառը հիմնական սա է, այլ շառնակությունում չորրորդ խոսքում Աստվածաշնչում։ Չորրորդ խոսքում ասում որովհետեւ քո որդկանց իմ ծառայությունից կդարձնեն եւ նրանք ուրիշ աստվածների կպաշտեն։ Նու հիմնական Հիմնական խնդիրը կարողանում է դառնալ այստեղ։ Գիտես, շատ դեպքեր ենք մենք ականատես եղել տեսել եկեղեցում, որ գիտես, տղան անգամ պատրաստ է աղջկա համար գալ աստուն գալ եկեղեցի, փորձել հաստատվել եկեղեցում, փորձել հաստատվել աստծո մեջ, քայլել ու փորձ ցույցա տալ, որ շատերի մոտ ստացվել է մենք ունենք նաև վկայություններ որ շատերի մեծ տածվել է եկել աղջկա համար եկել է ընկերու համար հիմա հրաշալի ծառայողներ են բայց նաև յուս կողնն էլ կա որ նորից շատ շատականա տեսենք լինում որ եկել են աղջկա համար մարդիկ կան խոստացել են որ մենք անպայման կգանք եկեղեցի այո մենք սիրեցինք հավանեցինք եկեղեցին ինչ լավա որ դուք մեզ ծանոթացրեցիք Աստծո հետ ու աստորեն բանից բարձվումա ինչ որ ժամանակ հետո նայում ես երբ որ տեսնում ես դեսնի մեք նրան երկուսն էլ այո եկեղեցում չեն քանի որ միգուցե աղջիկներ մի փոքր հոգևոր տքարա լինում կամ իր համարժ հոգևոր արժեքները ավելի բարձր տեղ չի լինում եկեղեցի айցելելը եկեղեցում հաստատվելը ավելի բարձր տեղ չի գ라վում քան ընտանիք կամ չի գիտեմ յերժանկություն այսպես ասեմ սկսում է քայլել փորձում է փորձում է հետևել ամուսնու խորհուրդներին ու տեսնում են կորուսներ այստեղ Ա, ու այնպես չի որ աստված չի ուզում որ դու հրաշալի ընտանիք ունենաս, երջանիկ ունենաս կամ երջանիկ ամուսին ունենաս, երջանի, այնպես չի։ Ուղակի ու այնպես չի որ աստված ա, աստված ուզում է որ դու որ դու ա, այ եկեղեցում լինես, երջանիկ անտանիք կլինես, եկեղեցում չլինես, այլ երջանիկ ընտանիք չես լինի։ Աստված այդպիսի պայման չի դրե։ Ուղագի եզ ձեզ ասեմ, եկեղեցին տալիս է այն, որը երջանիկ ընտանիք կառուցելու համար շատ-շատ օգնական է, այո, հիմքեր են։ Ե դիտեք, մենք տեսնում են երջանիկ ընտանիքներ, որոնք միգուցե այսպես ասած, եկեղեցիներ չեն հاجախում, բայց հոգևոր արմատներ, հոգևոր սկզբունք, որ կա այդ ընտանիք շինության ա, արմատները կամ հիմքեր ամուր անելու համար, սա միան նշանակ համաձայնին որ Աստվածաշունչն է տալիս, միան նշանակ համաձայնին որ եկեղեցին է սովորացնում, Աստվածը սովորացնում։ Դրա համար էստեղ նպատակը նորից եմ ուզում հիշեցնել ու անցնենք առաջ, ասում է մի տվեք ձեր աղջկան կամ տղա տղային տղա որովհետև ասում է քո որդի cánhը իմ ծառայությունից կհանի ծառայությունից կհանի։ Խնդիրը սա է։ Իսկ աստծուն ծառայելը մենք գիտենք ինչ օրտնված ենք, ինչ օրտությունա ու ինչքան ամուր է մեր կյանքերը, հա։ Ես օրինակ այս այս խոսքի վրա կարելի է մի մի բան ավելացնել։ Ես ու կինս երբ որ ամուսնացել է, ենք, իմիջալյոց ասեմ, ես հրաշալի ընտանիք ունեմ, մի քին 3 որդիներ ունեմ։ Էմանուելը, Դանիելը եւ Սամուելը արփինենակինես ու փարքաստուն այս հրաշալի ընտանիքի համար։ Իմ կնոջ հետ երբ որ մենք ամուսնացանք այդ անցավ մի փոքր ժամանակ ու ես նկատեցի կանացի հա այդ աշադրությունը, խանդ ասված հա, աշադրությունը, խանդը սկսում էր դրսևորել, սկսում էր ինչ որ տեղեր կասկածներ կամ ինչ որ բան, մի օր ճիշտ է ինքը կոպի կարող է կոպիտա կարող է ստացվում, մի օր ես ասացի լսի սիրելիս ասացի, ես չեմ շնանում ոչ թե քո համար, այլ չեմ շնանում որովհետեւ աստված ինձ թույլ չի տալի դա Այսինքն այո շատ լավա որ դու կնոջդ սիրես կնոջդ համար կնոջդ համար այս կողմ կամ այն կողմ չգնաս բայց ես որเปս ծառայող ծառայողական արժեք, աստվածաշնչյան հիմքերի վրա հավատացյալ, այստեղ ես այդ արժեքը ելեցի ու մցրեցի մեր ընտանիքիմ ու կնոջս մեջ դերով ասցի նայ։ Պաճառը ոչ թե նայա, որ ես չեմ շնանում, որ դու էս կամ ինքի ամոստացած են կամ ես ընտանիք ունեմ, այլ պաճառը նայա, որ աստված դա թույլ չի տալի։ Ու ինձ համար դա հոգևոր արժեք էր, որը այլևս կինս պետք էր պայքարել դրա դիմաց։ Ես արդեն պայքարում այ� էի, հա, հավա քի հետ կապ ունեցող դա պայքար էր ծառայողական, պայքարը մի խոսքով հավատում եմ որ ça ավելի ամրացնում է ծառայողին է դրա համարստեղ շեշտը դնում է որ կարա ծառայությունից haniс ծառայությունից <դդժ> <դդժ> haniс եփուզես ինչ ուզես ոնց ուզես, ուզես կարա սիրես ասես սիրում եմ քեզ կինը Շատ լավ այ այնու ամենայնիվ եթե սիրում են իրար ձույքերը խորտ կտակ աստուն աղոթան հարցնան միգուց է եւ հենց այն դեպքն <դժ> է առաջին ձեռնшаց որ եկեղեցում են մնում երկուսնալ

իդառეთ ինչպես միած գնալ։ Այսինքն եթա իրար սիրում են եւ մեկ աշխարհիկ է, բայց aynı ամանային եւ համաձայնվել է եւ եկեղեցի գալիս է, խնդրեն աստուն, աստված ցույց տա, արդյոք կմնա եկեղեցում թե ամուսնությունից հետո կբա Այսպես ավելի շուտ ինչպես իմանան կմնա թե չի մնա, այսպես ասած։ Հա։ Նայեք, գիտեք ես ասեմ, առաջին շատ կարեւոր բանը, առաջինը ես մտածում եմ աղջկա մեջի որոշումը շատ բանա փոխում։ Կամ տղայի, լավ էպես հակառակ էլի մենք ու չվերցնենք աղջիկա որոշման ու տղայի որոշման որոշման ընթացքում շատ կարևոր բաներ կան որտեղ եթե դու ամուր ես հասկանում ես դու թույլ չես տալիս որ կինը կամ ամուսինը տվյալ պահին հանկարծ ու հանկարծ ինչ որ միտք արտահանի իրան իրենից եկեղեցի չգնալու կամ եկեղեցու ընդաձքը թողնելու համար ու նաև շատ կարևոր է այստեղ շատ կարևոր է այստեղ հստակ լինիքո որոշումը դու եկեղեցուն ես եւ վերջ անգամ կներեք մի քիչ կոպիտ կհնչի էլի ասեմ ես իմ ընտանիքի փորձերից ե, իմ անցածներով ոչ թե տեսորապես այլ իմ անցածներով ասեմ ես անգամ երբ որ նոր ամուսնացել էի ու գիտեք հանկարծ մի պատ տեսնում էի որ ընտանիքը կարող է ինչ որ մի պահ խանգարի իմ ու աստծո այս հարաբերությունները հետakhir միման ես նայեք ամուսնալուծությունը ինք հաստծուց չի անտառապես բայց պատրաստ էի կորցնեի ամեն բան բայց չկորցնեի աստուն հա իզ եթե դու այդ հստակ որոշում ունես քո կինը նկատումա դա նայev քո ամուսինը եթե կինը ունի այդ հստակ որոշումը իհարկե էստեղ մի քիչ կինը գինը որպես գլուխ չի հանդիսանում մի փոքր ավելի շատ ամուսին է իշխանություն ունի ու դրա համար շատ անգամ ամուսինը կարողանում է այս կարող այս բանին ազդեցություն թողել կնոջ վրա բայց ես ասում եմ մեր որոշումը շատ banamա փոխում մեր հստակ որոշումը շատ banamա փոխում այս հարա վրա մի ավելի այս հարցին մի քիչ ուրիշ ձևել մոտենանք մի անգամ ուրեմն ծիտերնակաբերթի այգում էինք բարձրացել այնտեղ աղոտք էին անում սիրած տեղերից մեկն է բարձրանում այնտեղ աղօթքիանում ու աղօթքի ժամանակ Աստծո այդ առանձնաց է, է շփվում էի բան ու աղօթքի ժամանակ անընդհատ միտքից ոնց որ ընտանիքս էի քինս էս հարցը երեխան էս հարցը բան գիտեք հետաքրի ես պատասխան Աստծու ոնց որ սրտիս մեջ ունեցա ասաց դու կարող ես ինձ մոտենալ որպես ազաբ մեկը որպես չամուսնացած ազաբ մեկը հիմա դու ինձ այդ պիսին ես պետք բայց գնոցը ու երեխաներից մասին ես չեմ մոռանա։ Հետաքրին է, այդ ծային Աստված պետք է որ ինձ շփվեր առանձին, ինչպես ես ազատ մեկը։ Ես չունեմ ոչ մեկ, ես ունեմ այդ ծային տերը։ Всё, մտածում եմ տիրոջ մասին, մտածում եմ տիրոջ ծրագրերի մասին այսքանով ասած ես չեմ ողանա կո հոդանիկը սա վստահության մի քիչ բաներ էլի ու փառքաստուն այստեղ գարծես մի այդպեսի հարց ունենք մենք աստծո ասածի եւ կնոջ ասածի ժամանակ որ ճանապարհը ընտրել եւ ինչպե՞ս Ա, հենց հենց սա միգուցե համ կտաներ կլրացներ նաեւ այդ հարցի <խարձի> պատասխանը լինում են այո լինում են այու. որ Են գիտեք, մենք գործ կարակելոցի մեջ հանդիպում ենք այդ փաստին, լինում են իր վիճակներ, որ հոգևոր ու մարմնանային բախումներ ես դունենում, ու կապ չունի դու այդ բախումը ունենում ես կնոջ հետ, թե ունենում ես աշխարհի ցանկացած ինչ-որ մեկի հետ հա ը մենք տենում ենք անանյայու սափիրայի պատմությունը, հա, հոգեվոր եւ մարմնավոր սենսացած արժեքների արխիվային կանգնած, այստեղ ֆինանսներներ, այստեղ ծառայողական կամ առաքյալներին խապելու հարցներ, հա, շահի ու հոգեվորից ընկնելու հարցեր էստեղ, ու մենք տեսանք, որ նրանք նրանք միաբանվել էին հա ու գրված աստվածածի մեջ այս բանը գորց քարակելոցuma գրված ա գրված ա որ կինը গিտեր դրա մասին կինը пастоրեն իմացել ա դրա մասին ու քանի որ իմանալով գորց քարակելոց 5-ի 2-ուսն ա եւ նրա գնից թագծրեց որ կինն էլ গিտեր այս բառը հա նրա գնից ամուսինը թագծրեց որ կինն էլ গিտեր Եվ մի բազինը բերեց արաքյալների ոդքերի մոտ դրեց։ Հասկանու՞մ է, կինը գիտեր, միաբանվեց, կնոջ ուզած եղավ, կամ կնոջ ասաց, կամ ամուսնու ասաց, լավ, տարբերություն չկա, կնոջ ամուսնու ասաց եղավ, բայց ոստո ասաց չեղավ։ Անիկ, մի քիչ գիտեք, այստեղ չեմ ուզում ծարեհացան մեջ ընկնենք։ Մենք պետքա մեր կանանց սիրենք, մենք պետքա մեր ամուսիններին սիրենք, մենք պետքա մեր երեխաներին, մենք պետքա հարգենք, սիրենք։ Անկամ գիտեք, Աստվածաշնչում ունիք անգամ աստված հետաքրի այս վերջում, այս վերջում ինչ ծածվեց Պետրոսի առաջի Պետրոս երրորդ գլխում, տեսեք առաջի պետրոս 3-րդ գլխում քանի որ տղա եմ, քանի որ տղամարդ եմ, ամուսին եմ, ես վերծրեցի հենց 7-րդ խոսքից տղամարդու վերաբերող ասում է նմանապես մարտիկ իմաստությունով բնակվեցեք կանանց հետ նրանց հետ ես իմա նայեք ես գիտեի սիրով, չե անջեցի մշadrutsնով սիրով կամ տարբեր բանով բայց ស្տեղ Աստվածաշունչը խոսում է խոսմա, մարդիկ իմաստությունով կանած հետ իմաստուն վարվեք իմաստությունով վարվեք հետաքրիր սերը լրիվ ուրիշ բանա հարգանքը լրիվ ուրիշ բանա բայց իմաստությունով կնոջ հետ վարվել սա հախտանակներից մեկն է որ ասма նայեք ճանաչություն ասма որ նրանք տկար անօթներ են հա պատիվ տալով նրանց Իմաստությունը տանում է պատիվ տալու։ Հիմա այդ պայն, բայց ես չեմ ուզենա երբեք ու երբեք սա անեցք, իրականում ինձ համար անեցք, ես չեմ ուզենա երբեք ու երբեք։ Կինը հանկարծ ու հանկարծ ուզենա ամուսնու տեղ գրավի, կներեք, աստո տեղ գրավի ամուսնու կյանքում, կամ չեմ ուզենա ամուսինը աստո տեղ գրավի գնոջ կյանքում։ Սա միանշանակ փլուզման ընտանեկան տաննիկներ են վո ջերջանիք ոչ սիրով գիտեք շատ ցավալիա շատ ցավալիա գիտես ես նկատել եմ որ այո ամուսին կինը ուզում է ամուսնու դերը գravit ան մեջ mm -hmm. կամ ընտանիքում էպես ասած բայց որ աստծո դերը գravit մարդու կամ կնոջ մեջ սա իրոք սա ավերում է բերում ընտանիքներում հասկանում եք չէ աստունն աստուն, աստուն mm -hmm եւ կայսրինը կայսրին կամ ընտանիք ընտանիքին ընտանիքին ի խորրտ կտակ եթե հիմա այդ վիճակում գտնվող ընտանիքներ կան որ մեկ աշխարիք է ընտանիքում եւ կարավարում է եւ աստծո գործերը չի թողնում որ կյանքում իրականանան այսինքն ավելի շատ կինո ոքեվոր, հա, կինո ոքեվոր տղամարդ։ Գիտեք, ասեմ, արդեն մտել են բավական փորձություններիով լի դաշտ։ Արդեն մտել են, որովհետեւ քանի յերիտասար դեն, քանի յերիտասար դեն կարող են ինչ որ առումով, այսպես ասած, ճակերտավոր, ինչ որ առումով կարող են մի քիչ քչացնել այդ փորձությունները իրենց ամուսնական կամ ընտանեկան կյանքում, քանի դեռ ամուսնացած չեն, այսինքն ճիշտ ընտրություն կատարեն ջիշտ քայլեն, ինչ որ եկեղեցին կամ աստվածաշունչը սովորացնում է տղաներին կամ աղջիկներին ոչ էլ ամուսնանալը, շատ կարևոր է որ սա պահեն, չփահելով, երբ որ քայլենանում այդ դաշտի մեջ, այդ այդ զոնայում, այսպես ասած, այնտեղ մինա պատ ինչ որ տարածքում սկսում են արդեն զգուշ ապրել, զգուշ քայլել, դժվարություններ, իհարկե, միշտ զգուշ լինես, հա, որ այնպես չանեմ, այսպես չանեմ, շատ կարևորը մինչև դա, մինչև ամուսնանալը դու աստվածաշնչյան ուսմունքները կամ այսպես ասած եկեղեցու ինչ որ ծովորացնում ա քեզ հոգևոր առումով ընտան, ընտանիքի վերաբերյալ դու սկսես սա հաշվի առնել վերջի վերջո մենք լսել ենք, սովորել ենք ու փառք ասում մեր ուսուցիչների, ո համար մեր առաջաց գնացողների համար ինչեվ աստվածաշունչը հասկանալը մենք սովորեցինք, որ ինչեվ ամուսնանալը, հա, անկողին չես կարող մտնել կամ չես կարող քնել կնոջ կամ տղամարդու այդ դա, դարբերությունը ու սա իրականում շատ-շատ օգտակար շատ է։ ու ես տեսել եմ վնասվածքներ, աղջիկների թե տղաների կյանքում վնասվածքներ, թե ոնց այն շտապելով վնասվել म, ու այջըմ այդ ընտանիք արժե արժեքնա վտանգի առաջ ուզումա քանդվի ուզումա բաժանվի գիտես իհարկե տեր ասումա իմեջ մեղք մի գործեք իմեջ մեղք գործելը շատ վատ է մի արեք երբոր եկա գկեց երբոր ապաշխարեցի երբոր կյանքդ եր տվեցի ք հիսուսին մեղք մի գործեք բայց մի հատ է լավ բան ասումա մեղք գործելուց էլ ինձանից մի հեռացեք գոնե Մնացեք, ապաշխարեք, փոխվեք, գիտակցեք։ Մեղքերը թող ձեր ներվի, որովհետև երբ որ սխալ են անում զույքերը, երբ որ սխալ են անում ընտրության արցում կամ քայլերի արցում սխալ են անում, միանգամից մտածում են բաժանվելու ա, մասին, միանգամից մտածում են քանդվելու մասին, բայց ավելի լավ է մենք ուղենք խնդիրները սխալները, քան ինչպես ասած, բաժանվենք կամ կորցանենք մեր ընտանիքը։ Ամեն։ Շատ լավ, ամենը։ Ըը ծնողներն այսօր նորաստեղծ ընտանեկերի բաժանման պատճառ դառնում են թե ոչ са շատ ցավալի սա շատ ցավալի իրողություն է նկատել եմ որ ծնողները մեծ դեր են ունենում բաժանման հարցում երեխաների կյանքում իհարկե երեխաները յերիտասարդները նամանավանդ իրենք ունեն իրենց եր, այսպես ասած որոշումները, կապրիզները, այսպես ասած բայց եթե ծնողը ջրում է Եթե ծնողը ջրում է իր երեխայի այդպես ասած կապրիզները, այդ սխալ որոշումները, հետո ամբողջ կյանքում այդ ծնողը այդ երեխային աչք կամ տղային ա, ինչպես ծանրություն, այս կանը անգամ եթե իր համար դժվարություն չլինի իր երեխան իր տունը ողի եւ այլ եւ այլն, բայց չէ որ այդ երեխան վերջ-վերջո ապագան իր կօգտանվում է այդ երեխայի։ Պետքա մենք ավելի շատ բժշկենք լարված ընտանիքները, մենք ավելի շատ աստվածաշնչյան խորուրդներով։ Գիտես շատ է մեր հովիվը, ասում է, երբ որ գալիս են երբեմն մեզ խորթակցության, հա ինչ անեն հովիվ ջանս այդ։ Ասում է մարմնավոր, երբ որ նայում էս մարմնավոր կողմից նայում եմ, այո, ամբողջությամբ այնպես իր վիճակ է, որ մարմնավոր նայում եմ, ասում եմ իրը չլինելը միգուցե ավելի ոգուտ է կամ չգիտեմ ոնց ասեմ, բայց հոգևոր կողմից, ուրեմն ասում եմ, հոգևոր կողմից որ նայում եք, չպետք է բաժանվեք ու վերջ։ Պետք է շարունակեք, պետք է պայքարեք, պետք է ընտանիքը ամրացնեք։ Ասեմ, Ձեզ մի էսպիսի հրաշալի վկայություն կար։ Մելիդիկ Պետրոսյան այս ժամանակ դեր կենթանի էր մի զույգի կյանքում սենց ծառայողներ են իրենք անգամ կինը ավակ էր եկեցում սենց չէին չեն հասկացել իրար վիճաբանություներ ընտանեկան խնդիրներ ու այնպիսի մի իրավիճակի մեջ էր որfor նրանք բաժանման եզրին էին ու արդեն ուզում էին բաժանվելin արդեն շատ խառներ իրंचं կյանքում ու տղան մի օր վկայում ասումა որfor Էդիկ Պետրոսյանի հետ տենց խոսում էին խորտակ ինչոնց որ եկավ խո, խոսեց եւ խորդ էր տալիս ասում է ես ցաղ իրավիճակները ներկայացրեցի ահա այսպես այսպես ասա որ լրիվ ես ճիշտ եմ լրիվ կինը սխալ է կամ ինչ որ կնոջ պատճառով է այդ ամենը ասում է շրջվում ժպտում է ਔղակի ո ասում է եսoverline ասեմ մուժիկ դու վայրան ճունես ուրիշ վայրան ճունես այսինքն կամ իրար այդ միանում եք ապրում եք կամ երկրորդ երկրորդ ճանապարը չկա ու այդ տղան էր վկայում գիտեք ասում է երբոր ասաց որ դու ուրիշ ե ճանապարտ չունես դուրիշ հնարավորություն չունես սա իա միակ ճանապարը որ դու պետքա միանաս կնոջդ ու իրա հետ շարունակես ապրել հիմա իրանք երջանիկ ընտանիք են իրար հետ շարունակեցին ապրել մի խոսքով ու ասում եմ երբ որ այդ բառը ես լսեցի ես անկա իրոք ասում եմ անկա բանի մեջ ու ստապվեցի ու այդ հենց հենց այդ խորուրդը ինձ ասում է շատ օգնեց ու միացան էլի իրար հետ սկսեցին ապրել ամեն Ամեն իսկ կարելի է ամուսնանալ երբ ծնողները դեմ են։ ը նայեք ես, ես ես չեմ ուզենա որ ամուսնանան երբ որ ծնողները դեմ են։ ասեմ ինչի ինչու գիտե դ երբ որ մի քիչ չամուսնանանք, երբ որ ծնողները չեն ուզում, ասենք թե դեմ են, հա, երբ որ մի քիչ չամուսնանանք, կտեսնենք ինչի է, ինչի։ Հա, մի փոքր էլ պայքարենք, հա, ինչու են շտապում այդ ժամանակ հենց ծնողները դեմ են, մենք էլ հենց հակառակ այդ ամեն ինչին մի զորությունով ուզում ենք ամուսնանանք հենց այդ պային մի փոքր զոհ ծնողների համար արջի անել։ Ես մտածում եմ ծնողների համար արջի անել, շարունակել ընկերություն անել, տվյալ ախչկա կամ տվյալ դվ, տղայի հետ։ Վերջի վերջը հասկանանք, ինչ ու էր ծնողը դեմ, հա, հասկանանք ծնողը ճիշտ էր, որ դեմ էր, թե սխալ էր, որ դեմ էր հա մի փոքր է շառնակենգ ընկերություն անել, մի անգամից չմտածել ամուսնանալու կամ <բխող> փախնելու, չգիտեմ, այսօր շատ քիչ է փախնելու բաները, հավանականությունը փախցնելու կամ փախնելու, բայց արի մի քիչ էլ համբերենք, մի քիչ էլ ընկերություն անենք, մի փոքր էլ մամային կամ papային կամ ծնողներին մի փոքր էլ հնարավորություն տանք կարծիք փոխելու կամ այսպես ասած ճանաչելու ավելի շատ ընկերօջը կամ այ ընկերուհուն Հա ինձ թվում է ոչինչ չեն կործունի եթե լավ շատ ասեմ մի տարիել ընկերություն անեն իրար այդ ընկերություն անեն ու ծնողները գոնե գհասկանան արժի այդ կարծիկից հետ կանգնել թե մնալ այդ կարծիկի մեջ վերջի վերջո մտածում եմ որ տղայի ու աղջկա համար էլ բարձ կլինի էլի հա ոչ թե ծնողներին առհամարել ծնողներին բանիտեղ չդնել ու ամուսնանալ ու այդպես լարվացություն որովհետեւ ենա նաե կ այդ լարվացությունը ամբողջ կյանքում կգրումა վերջ-վերջո կամ հարսը կամ տվյալ դեպքում փեսան։ Ինչի էդ լարվացություն, ինչի էդ ատելության մտնոլորտը։ Հա, ինչի։ Հենա կարելի է հասցնել այն մակարդակին, որ վերջ-վերջո մամ կամ pap օրսնի մեរ ամուսնությունը էլի։ Ես կարծում եմ, երբ որ դու ճիշտ մտնես, ամեն բան կփոխվի։ Ամեն։ Ամեն։ Ամ Իսկ ամուսնանալ նրա հետ, ով այդքան էլ քոզած estés կոչունի, բայց ամբողջությամբ քոզած արժեքներով է ողջված։ Օհ, կարևոր բան է։ Նայեք։ Ես ես մի փոքր տղաների կողմից այս կողմից կխոսեմ, բայց նաև մտածում եմ, որ աղջիկներին էլ նման է շատ։ Նայեք, մենք երբեմն մեր падկերացումով տղաներս մեր падկերացումով մեր ընդրյալը ունենք այսինքն տեսսկով հասակով մազերը մեկ ուղի, մեկ գանգուր, մեկ աչքերը, այսպես մեկ ակաշները, մեկ շուրթերը, քիթը մենք ունենք սա բայց անկեղծ որ ասեմ մեր падկերացած կամ մեր ցանկացած կամ մեր ուզած ընդրյալը երբ որ լինի ու այդ ներքին արժեքները չունենա։ Ինչքան կարող ենք դիմանալ տվյալ կնոջ կամ տվյալ ամուսնու հետ, այդ ներքին արժեքները չունենալ, բայց բոլորովին արտաքին արժեքները մեզ ուզածն է համապատասխանում։ Ոնչի համար, որովհետև մենք չենք շփվում կանանց կամ ամուսինների հետ, մենք չենք շփվում արտաքին, մենք չենք հարաբերացում արտաքինով։ Շատ կարճ է տևում կամ այսպես ասած արտաքին հարաբերությունները։ Ահա դու կարող ես իր աչքերով կամ իր ականջներով կամ չգիտեմ մազերով զավալվես օրվա մեջ կարող է 5 րոպե 10 րոպե կամ չգիտեմ դուրդ գա այդպես կամ որ հետը տեղ գնաս դու լավ զգաց որ գեղեցիկ ա կողքին այդ բայց և, ներքինի հետ mm -hmm. դու ամբողջ կյանքդ հարաբերակցվում ես mm -hmm. ներքինի այդ ներքին շփում կա դու գիտե գերեւի ներքին շփում այդ բնավորության էության հետ ավելի շատ ես դու arrangement ում ավելի շատ ես շփվում անկան արտակինը արտակինը ամենագեղեցիկը եւ իրօք եմ ասում ամենագեղեցիկը այն տհաճ խոցակցությունների ժամանակ ընտանեկանը խոցակցությունների ժամանակ ամենագեղեցիկը ընդհանրապես չերևում ընդհանրապես ի՞նչա դու գեղեցիկ ես ուզում կամ արտակինով լավ ես ուզում որ ինչ որ տեղ գնալուց քեզ ծապը արա թեզ որ դու երջանիկ լինես, հասկանաս, պետք է հասկանաս։ Բայց նաև իհարկե ամեն մեկը ամեն մեկը փորձում է, ելի փորձում է ելի իր ստեղծածի մեջ իր այդ տեսքի ստեղծածի մեջ գոնե լավագույնին ձգտի հա մի մի հիらっしゃլի ընտանիք կար ուրեմն իր ամուսնու ականջները սենց շատ ծուր էր, թեք էր, սենց հետա քիր էր ու մի օր երբ որ մենք նրանց տանն էինք ասացի ասացի ամուսնու ականջների այդ ծռությունը քեյս Ինչ вообще խังարումա չի խังարում ոնց որ հարց հետաքիր խังարումա չի խังարում լավա լավ չի ոնց է zgում անկեղծ եմ ձեզի ասում իր պատասխանը սա էր ասումա թե է zgում եմ հիմա որ ծուրը իր <hans> ականջները հսկանու եք մի գուցե այս ժամանակ ընտրության ժամանակ շատ բաներ ենք նկատում շատ բաներ ենք zgում գαλλիսա ժամանակ դու ընդհանապես դա չես տեսնում <N> նա մանավանդ յետឯնքին նա որը իրոք հոգեոր արժեքներով թե բնավորությունով էությունըով այնպիսին է որ դու իրոք փափագում ես Իյյյ, իմ gern kids ես կարող եմ վկայել իհարկե կնինաս կնոջը ես բայց նաև արժեքին, քանի որ հոգևոր է, արժեքին շատ տեղ է իտալիս։ Արժեքին շատ տեղ է իտալիս ու մի մի ընկերուի ունեի, որ ուզում էի հետ ընկերություն անեի, շփվեինք մի խոսքով։ ու տեսնում էի ու ցյունը բնավորությունը այդքան էլ այդպեսին չի, mm -hmm. հա, բայց տեսքը ամբողջությամբ իմ ուզած ներմազ էր, դա եւ այլն, եւ այլն։ այլ, այլ ը ու արփինեին իմ կնոջս, որի հետ շփվում էինք, դե մենք միասին Աստվածացյան դպրոց ենք սովորել, ընկերություն ենք արել, մի խոսքով, եկեղեցական շատ լավ ընկերներ են եղել։ Հետաքրիր է որ մի օր այդպես իմ բանացի, Աստվածջանացի չի լինի ասեցի, այս աղջկա բնավորությունը լինի, չէ, արփինեի բնավորությունը լինի այս աղջկա մեջ սենց էլի հասկանում ենք ու այ հետաքեր աստծո պատասխանը սենց սրտիս մեջ ոչ սա այսպեսին իրա բնավորությունով սա այսպեսին իրա բնավորությունը ընդ որն էս ուզում փոփոխություններ չի լինելու էլի չեմ վերցնելու սրա բնավորությունը դնեմ սրա մեջ նրա բնավորությունը ու ես իհարկե փարք հիսուսին ես ամոցնացա արփինեի հետ իմ կնոջ հետ ու հասկացա թե աստված ինչքան թանկ է գնահատում արժեքը ու ասեմ ձեզի եույթյունը բնավորությունը արժեքը ավելի երկար է կեստանում ընտանեկան ապահովության մեջ, այսպես ասեմ, երջանկության մեջ։ ու ավելի իրականում ավելի ապահով է կարողանում լինել։ Հետո էույթյուննա որ զոհերի դիմանումը Այդ էությունը արժեքները բնավորությունեն են որ ճանապարին առաչած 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 դժվարություններին դիմանում է։ Դա էությունը։ Երբեք ու երբեք, ես ձեզ ասեմ, գեղեցկությունը չի կարող դիմանա փորձություններին։ Գեղեցկությունը չի կարող դիմանա փորձությունների։ Օրինակ ᱵերեմ Աբրահամի գինը շատ գեղեցիկ էր, բայց նրա ձերքից տարան Հասկանում եք, շատ գեղեցիկ էր, ասում է Թագավորը տեսավ գեղեցիկ էր, տարավ, որ իր իհարկե Աստված իջնում է տեսիլքով, չի ཐུլտալիս է Թագավորին, որ Աբրահամի կնոջը ոսմա հետ դալ, բայց գեղեցիկ էր, գնաց, տարավ։ Հասկանում եք, կարար կարար դառնա, եթե Աստված չգարտ էսիլքով, չգարտ Թագավորին երազով չգար, չհանդիմաներ, միգուցե տաներ, չգիտեմ, իրենք ինքն սարկեր գեղեցկությունը ընդհանրապես կարա գեղեցկությունը ինչ որ առումով փորձություններ ավելի շատ բերի բայց էությունը բնավորություն արժեքներ են որ կարող են այդ փորձություններին հակառակվել կամ էլ հաղթել այսպես ասած ամեն ինչի դեմ դեղիների օրինակը թե չէ հա սիրելի ռադիո լսողներ դուք կարող եք ընթացքում megenabanutyunnerum թողնել ձեր հարցը եւ ես կընթերցեմ եւ կպատասխանեմ մեծ հյուրը մի թե սխալը որ գտնես այնպիսի ամուսին կամ գին, որը քեզ կերջանկացնի։ Այսինքն երբ դու սпасումով ես ցուսում ինչ-որ մեկին գտնել, որ ինքը քեզ կերջանկացնի եւ ոչ թե դու կհայլեր կանես, որ դուել երջանկացնես։ Հա, ավելի շատ ոնց որ հարցը պատասխանեցիք, գիտեք, ես պես է ամենա ամենա սխալներից մեկը նայա որ դու փնտրում ես կին որը քեզ պետք է երջանկացնի հիմա ասեք բայց ինչպես բա ո՞նց Ա, ու ամենա Ասքան բաներից ոքնա որ փնտրում ես ամուսին, որ քեզ երջանկացնի։ Որովհետև ընդհանրապես մենք պետքա ունենանք ընտանիք, կին ունենանք կամ ամուսին ունենանք, որ մենք երջանկացնենք։ Ըստ Աստվածաշնչյան սկզբունքների, արժեքների մենք տեսնում ենք, որ մենք պետքա սիրենք, մենք պետքա տանք, մենք պետքա զոհենք, հա՞ ու ու՞չ գիտես ինչի ընտանիք կազմելու ժամանակ մեզ պետքա տան, մեզ պետքա սիրեն, մեզ պետքա զոհեն։ mm -hmm. Ու հասկանում ես, երբ որ այս սпасումներով են աղջիկները կամ տղաները ամուսնանում, գնում են ու երբեմն երբեմն են տեսնում ես որ նրանք նրանք հանդիպել են այն խնդրին, որ պետքա վերցնեն, այդ մարդը չի կարողանում տալ այդ բանին հա պետքա ընդունեն այդ մարդն էլ չի կարողանում տալ այդ բանը բայց շատ կարևոր է որ դու գնում ես տալու գնում ես սիրելու գնում ես երջանկացնելու գնում ես օրտնելու գնում ես զոհելու ես հիշում եմ որ այսինքն մինչև մեր ամուսնանալը արփինեն դե մենք ընկերներ էինք թիմ ունեինք sense եկեղեցու լավ թիմ էինք ծառայությունների աղօթքների միացին էինք լինում այսինքն ավելի շատ ընկերության ք, ավելի շատ քուր եղբայր ժամանակներ են, ենք շփվել իրար ճանաչելու համար քան ընկեր ընկերույի այսպես ասած արփինեն երբ որ ես Հիվան դե ելինում երբ որ երբ որ ԻսforRootը կարություն կամ խնդիրներ խնդիրների մեջ է լինում։ Ես տեսնում եի Արփինեն ո՞նց է իմ គինը այժմ՝ տեսնում եի ո՞նց է, է Զոե էր անում, ո՞նց է ինձ շատ խնամում, ուշադրություն դարձում։ Ու ես հասի ինչու։ Ինչու չլինի այն աղջիկը իմ គինը, ով որ իմ կյանքի համար գինա վճարել, ով որ իմ կյանքի համար զոհեր արել։ Ու ասում է այն ինչ որ ես մտածում եմ որ պետքա տամ իմ կնոջը կամ պետքա անեմ իմ կնոջը ես ինչի արփինե ինչ անեմ ինչի արփինե ինչ տամ ի՞նչ որ նա գինա վճարեր իմ կյանքի համար իմ կողքին եղե դժվար ու հենց այդպես որոշում աս եղավ որ նրա հետ ամուսնանայ ու երբեք չեմ փոշմանել երբեք չեմ ափսոսում ու փարգեմ տալի աստծուն փարգացծուն ամեն Եղել է ընդանեկան խնդրի ժամանակ դուք մտածեք բաժանվելու մասին եւ առհասարակ աստվածաշունչնի չի ասում բաժանվելու հետ կապված։ ը նախ ասեմ սկզբից հենց ասեմ աստվածաշունչը խոսում է որ աստված ատում է ապահարձանը ատում է ինքը ուղղակի չի սիրում բաժանումները հիմա այնտեղ կարող է, չգիտեմ, ու եթերում դիտելուց հարցեր տամ բայց պես, բայց հարիթով, բայց հարիթով մեզ համար կտրուկ է։ <m> որ աստված չի սիրում ապարձանը։ Հիմա <m> էսա մի <m> քիչ շատ <m> գլոբալ թեմա <m> է, ես <m> ուզում եմ <m> իմ կյանքից <m> նայել, օրինակ, բերեմ, երբ որ ես, չգիտեմ, շատ երկու միգուց է տեղյակ չեն, թե տեղյակ են, երբ որ ես դեռ ապաշխարաշ չէի, ես Հոլանդիայում էի, Եվրոպայում մի աղջկա էստեղից վիزا տվեցի, կանչեցի Հոլանդիա, այսպես քեֆ արեցինք, ամուսնական ինչ որ առողություն արեցինք, ու իբր թե ամուսնացանք։ Ամուսնաց մի ամիս հետո խնդիրներ, ռոբլեմներ ես հայտնվեցի Բանդում։ Ես հայտնվեցի Բանդում Հոլանդիա, այնտեղ սկսեցի աստվածաշունչ կարդալ, ապաշխարել, ինձ ուղարկեցին այստեղ։ մի որոշ ժամանակ հետո այդ աղջիկը եկավ, մենք փորձեցինք ինչ որ միացին եկեղեցի գալ, ես ցանկանում եմ եկեղեցի բերեի, որտեղ արդեն աստված կըբել եւ իմ սրտին ես ապաշխարել ե ուզում ե իրանել անպայման բերենք, հայրը չենք ապրել իրար հետ, ուղղակի մի ամիս հետո բռնվել եմ եսպես։ Ես այնտեղից լավ-լավ ասիլկաներ ե իրան ու արկում ինք մի գուցե գիտեր ես որտեից, բայց ես ամբողջը գողանում ե ու արկում եմ, մի խոսքով, երևի իմացավ լավ կարողություններ ունեմ, չի գիտեմ, աղճիկի սիրտը շատ հեշտ է գրավելը։ Շատ, շատ հեշտ է գրավելը տարբեր մարդ։ Դրա համար եմ ասում, հոգևոր արժեքներ ունեցող աղջիկը երբեք չի գնա նման սթից արժեքների համառուսնանալու։ Այո, թող լինի լավ կամ ապաովված ինչ որ ասած տղան կամ աղջիկը, բայց դա որպես գ հավուր արժեն կարող է խապել ոնց որ իմ իմ կյանքում եղավ կամ այդ աղջիկա կյանքում է եղավ իհարկե ցավում են բայց դե մի խոսքով ամեն ինչ ուզում էին անեն իր որ այս աղջիկը եկերեցի գար միասին বেরում էին շատ ծաղրանքով ձեռառնելով բան ասում էր ավելի լավ ամուսին ես հանցագործ լինի քան հավատացյալ լինի այսպես մի խոսքով այնպես ստացվեց որ մենք չկարողացանք շա, շարժվենք առաջ ու ես ասում եմ ու ես կպել եմ իրեն ասում եմ ինքե ուզում ես բաժանվի ես ասում եմ ինչե ո՞նց ես ուզում բաժանվես աստվածաշնչում գրված ա որ աստված ատում ա բարձանը դու դու չես կարող բաժանել ասում եմ ես չեմ ուզում ասում եմ ես էլ քեզ չեմ ուզում բայց չեմ կարող բաժանվում աստվածաշուն չի թողում ես ոնց որ ծայրահեղության մեջ լինեի իհարկե նոր կբելի աստծուն սիրում է ես ամեն ինչ ուզում ե անեի որ իրականում ես էլ չի ուզում այդ աղջիկա էt բայց ասում եմ աստված ջան որ դու չես ուզում բաժանվում ես կտանեմ այդ ամեն ինչը իհարկե եկավ ժամանակ որ այդ աղջիկա այդ խնդիրներ առաջացան մի խոսքով ես չգիտեի մի ոդկս աշխարում եմ մի ոդկս եկեղեցում եմ ասենք ոնց որ ու այդ աղջիկը այսպես փորձություններ այսպես չգիտեի հանցագործ եմ չգիտեի հավատացյալ եմ շատ դժվար էր այդ բանը իհարկե խնդիրներ առաջանալուց հետո ոնց որ վերջնականորեն այս աղջիկը հրաժարվեց ու ես խորթացեցի մեր հրաշալի օվների հետ է մեր անկամ ով լուսնեի հետ բան ASCII, բայց չէ որ միոր ճամբարում ենք զրուցում այսում են, բայց չէ որ աստվածաշուն չի ասում, որ եպիսկոպոսը մի կնոջ ամուսին պետքա լինի, բան, ու ես բռնվելի ծայրեղության մեջ էլի, բայց ես էլ չեմ կարի, ես չգիտեի էլ եպիսկոպոսը ինչա։ Այսինքն գիտեի մոտ արուպես ծայրայողը, բայց չգիտեի ինչա եպիսկոպոսը, բայց որ ընդդի կարդացել եմ մի կնոջ ամուսին պետքա լինի, ծայրեղության մեջ է, բան, ֆսո չեմ կարա ես լինեմ էլ, պետքա գնամ մի անամ, չбаժ այդ աչիկներ չի ուզում ես ել ասում եմ ես ել չեմ ուզում բա, մի խոսքով senz հետո բացատրեցի որ այն ժամանակ բազմակրնություն էր դրա բա, համար ասում եմ եր епиսկոպոսը մի ամուսնու մିକանո ճամուսին պետքալ լինի բան մի խոսքով ինչ եմ ուզում ասեմ որ այդ ամեն ինչ անում է Աստծո համար, ամեն ինչ անում էի, որ որ Աստվածա շունչը չշեղեմ իմ կյանքում, անկարծ ու հանկարծ Աստվածա շունչից չշեղվեմ։ Իհարկե այդ աղջիկը ճուզեց, ես ապաշխարեցին երևույթուն խնդրեցի Իրանից, իր իրան ցավեր կամ դժվարություներ պատճառելու համար, ու ես շառնակեցի ապրել արդեն եկեղեցում Աստծով քայլել առաջ է փարկացուն եկավ ժամանակ և, անգամ ասեմ ձեզ ես մտածում եի ասում եի եկեղեցում եմ ասում եի բանը և, այստեղ Սուրբ տեղա որ իմանան ես բաժանված եմ այլ ոչ ոք ինձ իմ հետ չշփվի, չխոսի, ասեմ, մեխի աշխարից է եկել, բայց այս հраվը այնքան կենտրոնացած է ու ես ոչ մի աչք կայ չի շփվում։ Ոչ մի այդպիսի նպատակ չունի կենտրոնացած է, կենտրոնաց է աստծո կենտրոնաց վրա, կենտրոնացած է աստվածաշնչի վրա, աստվածաշնչան դեպրոց է այսավորում այդ ժամանակ։ Ուինչ է ղավետակիր հետակիր ժամանակներ եկա, որ ես սկսեցի, իհարկե, բացվեց իմ սիրտը, սկսեցի արդեն ամուսնության մասին մտածել, աղոթեցի, Աստված օրհնեց, ու ըը ընդ էք հարցի երկրորդ կոգը մի հատ նորից կկարդա, դրանեի ուզում անաղադառնի։ Ես ելել եմ խնդրի ժամանակ ընտանեկան, որ մտածեք բաշխական մասին։ Հա, Ինչու էստեղից եկա, որ ավելի պատկեր պատկերավոր լինի, ո, ո, ու երբ որ եկավ ժամանակ, ես արդեն ամոստացա իմ կնոջ հետ, եվ, ու ան դե ընտանիք, նոր զույքեր, նոր եվ, խնդիրներ, տաշվածքներ ա պետք, սովորացնում էին մեզ, որ քարը քարով ա տաշվում, խնդիրների ժամանակ գիտես, ամեն անգամ երբ որ խնդիր է լինում, որ նոր էի ամոստացել, սա տան ինձ մի անգամից հիշացնում է, դե բաժանվի በጃንቪ ու ու ግիտեք հետաքերվում իярք էስ չի ባጃվում բայց ዙት այդ ሚትքը քեզ ኢንքան համርጻկություն አታልስ որ դու ዋጥ ዋርወስ քո կնոչ እት ናይክ խորը ባነር եմ አጽնում ናይክ የፈርስ አታናን քեզ ሚትካ ጣልስ որ դու ባጃንvés ու դու այդ ምትክին համአዛይ ነés

Ու ես խորուրդ եմ տալուս, ընդհանրապես զույգերին, ովքեր նամանավան նոր են ամուսնացել, երբ որ ամուսնանում են ու խնդիրներ ալինում, ու Սատանան անկարծ ու անկարծ գալիասմա՝ միգուցե ճիշտ ընտրություն չես կատարել, ես քեզ ասեմ, դու I love-ս ընտրություն ճունես, դու ճիշտ ընտրություն ես կատարել։ Հիսուսյանով, ես օրտնում եմ քո Անտանիկը, քո միությունը, դու ճիշտ ընտրություն ես կատարել, անկարծ այդ ստին չհամաձայնվես։ Որովհետեւ մենք ուրիշ հնարավորություն չունենք ամոստանալու։ Իհարկե, այս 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 ժամանակ ո՞նց է իմ իմ կյանքինը, որ այդ աղջիկը չէր ուզում ինձ այդ ապրել։ Ես հենց լուսում էի չէ պետքա ապրել, ես փո՞չ եմ ուզում ապրել։ Նու Աստվածաշէով հետո տեսա, եթե մեկ անհավատքին ունի, չի ուզում ապրի, թողեք, թող գնա, մի խոսքով կորոդացիները։ Մի խոսքով դեպքեր կան, որ դեպքեր կան, որ այո, չեն ուզում այդ մարտիկը, չեն ուզում, ուղակի չեն եվ, ուզում։ Սա է դա, սառըը։ Տարբեր խնդիրներ կարող կա են լինեն, հետագայում կարող ենք անդրադառնալ, ու այստեղ ի՞նչ ներհետակի շարունակություն ունեմ, երբ որ ու անընդհատ, երբ որ խնդիրներ, վիճաբանություններ ու մտածում եի баժանվելու մասին, ոչ թե մտածում եմ՝ միթքը գալիս էր բաժանվելու մասին, արդեն ասես մի տեսակ համարցակ էլ լինում շատ ված է վարվում, թե կնոջ թե ամուսնու հետ՝ տվյալ բան, ու հետո գիտեք հետաքիրը որն է, ես հասկացա որ Հաստ ծույց չի, ուս մտքերը աստծուց են ու, ու անընդհատ կարա տարիներով գա։ Եթե դու դրանով բռնված ես, քո քեզ համար 1 ամսա ան, անընդհատ կարող է այդ մտքերը գալ։ Ու ես մի որ որոշում կայացրեցի հստակ, որ ես կանգնելու եմ իմ ընտանիքի համար, կանգնելու եմ այս մտքերի դեմ, որ գալիս են։ Ու սրանից հետո ի՞նչքան խնդիր լինի, ոչ թե մտածելու ենք բաժանվելու մասին, այլ մտածելու ենք հաղթելու այս այս խնդիրները ու սմդքերին հերացնելու ենք։ Ես հիշում եմ, իարք էսի շատ մարջի գիտի, ասեմ Ձեզ, որfor մի անգամ ինչ որ խնդիր էր առաջացել ընտանիքում ու այդ որոշումը արդեն mm -hmm. կայացրել է, ես վերջ չեմ մտածելու բաժանման մասին, այլ խնդիրը լուծելու սիրով հաղթելու՝ իդալ դալի։ Քայլելու առաջ աստծո mm -hmm. մեջ, աստծո խոսքի մեջ։ Գիտեք, հետաքրի բան է, մի օր եկեղեցում է ու զոաբերության ժամանակ ես հանեցի իմ իմ ամուսնության մատանից։ Անկեղծ ասեմ, իմ ընտանիքի ամոր եմ արեցա։ Անեցի իմ ամուսնության ատանից, որը իմ հարսանեկའི་ ժամանակային տվելինց, անեցի ու ես ասի Տեր, ես իմ ամուսնությունը զոհաբերում եմ քեզ։ ես զոհաբերում եմ որ դու իմ ընտանիքը պահես այս ու այդ երբեք ես չбаժանվում քանի որ ե, ունեցել եմ մի դեպք որ խնդիր էր եղել ճիշտա հոգևոր չէ եղել այդ ժամանակ մի խոսքով ես այլևս դողում եմ ընտանիքի ու բաժանման մասին ընդհանրապես ասացի տերիմ ստված ես զոհում եմ իմ մատանի նշանի մատանին ու սա իմ ընտանիքը հանձնում եմ քո ձեռքերի մեջ Իմ ամուսնությունը հանդում եմ քո зерքերի մեջ։ Ուսանից հետո եւ որ քնթիր է լինում կամ հարցեր են լինում, հետաքիր է, ոչ թե ես մտածում եի բաժանման մասին, ես աստուն հիշացնում եմ մատանիի մասին։ Իմ նշանի մատանիի մասին, իմ զոհի մասին, ասմի Տեր, ես իմ ամուսնությունը զոհել եմ քեզ։ Եսին ընտանիքը զոյել եմ քես, մատանի զոյել եմ քես, նշանը զոյել եմ քես։ Նա չի կորը, նա աստոմոտա։ Անկամ չգիտեմ, եսիմի նա աստոմոտա, աստոց սեղանին դրված է։ Ու երբ որ մեր ընտանիքում անկարծ խնդիր լինի կամ ինչ որ բան, չնած կավլիցի գնալով ամեն բան հարթվում է։ Այդ նոր ժամանակա որ մի քիչ, գիտեք, խնդիրները առաջանում ու ասեմ ձեզ, այ այ հենց այսա որ իմաստությունով մենք չենք վարվում մեր կանանց հետ, ոնց որ առաջի Պետրոսում կարթացինք, առաջի Պետրոս 3 գլխով, հիմաստությունով վարվեք կանանց հետ մենք իմաստություն ենք չե վարվում ու հիմնական խնդիրը նրանումնա առաջ պետրոս 3-ի 7-րդը մարդիկ իմաստությունով բնակվեցեք նրանց հետ կանանց հետ ու երբեմն ու երբեմն ես այս վերջերս նկատել եմ ինչիա խնդիրներ առաջանում որտեվ մեր կանանց հետ իմաստությունով չենք վարվում այլ զորությունով ենք վարվում հսկանում երբ եմ երբեմն ամուսնուն ծույց են կնոջը ծույց են տալիս մեր զորությունը մեր տղամարդկությունը բայց նամանավ նոր ամուսնացած ժամանակ ես խորհուրդ եմ տալիս նոր ամուսնացած տղաներ ձեր զորությունը ձեր տղամարդկությունը ծույց մի տվեք ձեր կանանց Ձեր սերը, ձեր իմաստությունը ցույց տվեք, ձեր աշհադրությունը, ձեր քնքշանքը ցույց տվեք ձեր կանաց։ Այն ժամանակ, երբ որ ձեր ընտանիքը ամուր կլինի, այն ժամանակ, երբ որ արմատները խորը գնացած կլինի, հիմքերը ամուր կլինի, այդ ժամանակ ինչ-ինչ կողմով արդեն կարող է դրսևորել այ հոգո զորությունը, այո տեսնի, որ դու զորավոր ես, տեսնի քո կինը, որ դու կարող ես եւ այլն եւ այլն։ Ու շատ անգամ ինձ զորությունը ոչ թե ինձ կնոջը պետքա ցույց տանք, իմ այմե մենք ուրիշին պետքա ցույց տանք մեր կնոջը պաշտպանելով ուրիշին պետքա ցույց տանք մեր կնոջը պաշտպանելով ասեմ դեզ նորից դեպք ոչինչ հա որ սենց հարցից երկար ենք նայեք հետաքիր այ երբ որ ես նոր ապաշխարել էի եկել էի աստծուն ես հանցագործ աշխարից եմ եկել աստծուն ու երբ որ ես ամուսնացա կամ երբ որ ես ընտանիք ունեցա եը երբ որ խնդիրներ էլ լինում, նայեք, հետաքիվ որնա, երբ որ ես բանտերում գաղուտներում էնտեղ կային 1000, 1500 հոգի՝ տղամարդ, որոնք դաժան, սփանողներ, գողացողներ, թալանողներ, այն դաժան, ու գիտեք, ու ես եկա ժամանակ, իհարկե, առիթ է այդպես կարծում կա, եկա ժամանակ, որ ես այդ բոլորի ղեկավարն եմ podcast-ում էս բանդում, գաղութում 1500 հոկանոց զոներ կանանավորներ էին, ես այնտեղ զոն նայողն եմ, ես այնտեղ ղեկավարն եմ, ես այնտեղ ոնց ասում եի, այդպես էլ լինում։ ցանկացած հարց վերջանում է ինձանով։ ու podcast-ում այդ ես եկել էի Ա աշխարից ցանցագործ, աշխարից եկել է, ամուսնացել է, ընտանիքի ունեցել, հետաքկիր մի բան բռնացրեցի ես, որ խանգարում ա իմ ընտանիքում երջանիկ լինելու համար։ Ինչ եղավ, երբ որ օրերից մի օր ինչ-որ բան ասեցի, կինս հակառակ կարծիք ուներ, ես ասացի՝ դու ով ես, ես 1500 հոկանոց zon-ն եմ կառավարել, ոչ մեկ չի կարողացած ասի, ու բռնեց ինձ իստվից, ասեց՝ նայ, դու անցագործ աշխարի մտածելակերպը, վերելես, մծրելես քո տունը։ Ուզում ես այդ մտածելակերպով քո տունը կառավարես։ Չի կարա լինի երջանիկ այդ տունը։ Քո կնոջը չի հետա գկրում դու քանի օգուես կառավարես։ Քո կնոջը այդ պայն հետա գկրումա քո օկնությունը Իրան։ Քո կնոջը այդ պայն հետա գկրումա քո պաշտպանությունը, քո խնամքը, քո սերը կամ չգիտեմ տարբեր բաներով ասեմ։ Այդ այդ պայնքի, բայց դու ուզում ես քո զորությունը ցույց տաս քո կնոջ վրա։ Չի լինի այդպես, ավելի լավա քո սերը, քո ոշադրությունը ցույց տա։ Ամեն։ Ամեն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր պատասխանների համար։ Իրոք աստծոցությունը զգացվում է։ Ամեն բարգավաճ։ Սերյոզեր ընտանիքի վրա, թող вор մեծ բժալի սողները եւս վերցնեն ձեր թված խորհուրդները եւ շատ կարทาน աստվածաշունչ հետեւան աստոխրյատներին։ Mm -hmm. Այս սիրելի ռադիո լսողներ, մի հայտարարություն ունեմ, եթե դուք հավանում եք մեր հաղորդումները եւ ցանկանում եք Ձեր ներդրումն ունենալ այս հաղորդումների զարգացման մեջ, կարող եք կատարել նվիրատվություն աիցելելով Vol Radio-ի կայքիչ։ Պարզապես պետք է entrեք նվիրատվություն բաժինը, entrելով նպատակ դաշտը Vol Radio եւ կատարել Ձեր նվիրատվությունը։ Եթե ողոստված առատապես օրնի Ձերս Բացավստից ես։ Բարևություն։ Ըստես։